Her yeri hafta ve takis. Asfaltı kandvuma, en mi cafes. Bu, tam sterin. Cartım da. Pesta sa. Tuhta kapıtıra zespahin hima. Mi an kamel esmi kovuna cartfer. Pesta, izalent. Փոխել ենք իզալենտ կպցրել, իմացել է թե ամեն անգամ նույն տեղին է կպնելու։ Կապան Տաթև այլընտրանքային ճանապարհի վրա գտնվող գյուղերում կյանքը ակտիվացել է, սակայն երթուղու հարևանությամբ բնակարաններ և խանութներ ունեցող գյուղացիների համար առաջացել են նոր խնդիրներ։ Բնակիչներին վտահոգում է նաև այն փաստը, որ ամռան տապին ծանր մեքենաների շարժից ճանապարհները կարող են քանդվել։ 22 կիլոմետր հատված լիովին պետք է վերանար օգնի, եթե չէ հնարավոր չէ անանարինա։ Եղանակները տակածավ է լեղկավոր ընդհանրապես չի աշխատելու ստեղ։ Ըստ Հալիձորի վարչական ղեկավար Հազմին Ղարագոզյանի ճանապարհի փոփոխությունը դրական կողմեր էլ ունի։ Լուծվել է խոշորացված համայնքի խնդիրներից մեկը, ապահովել է միջհամայնքային տրանսպորտային կապը։ Տաթև համայնքի բնակիչներն այժմ օգտվում են Կապան Մեղրի գնացող երթուղիներից։ Կյանքը ակտիվացրել է բնակավայրում որոշակի փոփոխվել է կյանքը, բիզնեսը ակտիվացած է ավելի։ Հիմնականը հին ավտոներից շլագներ, մլանգներ են գալի տանում, յուղ եմ լցնում, իսկ սրանից են տանում, աղաման են ասում, բայց մարկատելների համար։ Այս ճանապարհը նախատեսված չէ խոշոր բեռնատարների երթևեկության համար, հետևաբար քանդված հատվածները օր-օրի ավելանում են, խնդիրներ ստեղծելով վարորդների համար։ Պահեստամասերը ձեռք բերելու համար ժամանակին անհրաժեշտ էր հասնել Գորիս, այսօր արդեն դրա կարիքը չկա։ Շատ է եղել, որ գիշերվա ժամը դաժե քնից են հանել, եկել եմ օգնել ավտոնիան ճանապարհել մարդկանց։ Լծեն Տաթև այլընտրանքային մյուս ճանապարհը կարող է նվազեցնել խոշոր մեքենաների շարժը Հալիձոր և Շինուհայր գյուղերով, որը ինչ-որ առումով թեթև շունչ քաշելու հնարավորություն կտա տեղաբնակներին, քանի որ նրանք սրտի դողով են սպասում դպրոցից երեխաների վերադարձին։ Հետագայում մենք որպեսզի ես մեծ բեռնատարներից անջատվենք, այդ ճանապարհները մեզ կօգնի, որպեսզի իրանք շարժը կատարեն Կապան, Որոտան, Խոտգյուղ և այդտեղից շարունակեն դեպի Երևան։ Համայնքի ղեկավարի խոսքով առաջացած խնդիրները մասնակիորեն կկարգավորվեն առաջիկայում նախատեսված վերանորոգման աշխատանքներից հետո։ Հեղինե Մինասյան, Համբարձում Պապոյան, Ռեգիոն 5+